Մանկությունը նա ազգային կերպարի վրա ազդելու։ Մեր խոսքը ոչ միայն լեզվի իմացության կամ չիմացության մասին է, այլ երբ հակադրվում է հայրենը օտար դպրոցի կերպարի մեջ։ Ովևէ մեկը չի ասում, որ հայկական դպրոցներում պետք չէ լեզվի վրա ուշադրություն դարձվի, պետք չէ Հայաստանում ապրող քաղաքացին այլ լեզուների ևս տիրապետի։ Խոսքը նրա մասին է, որ Հայաստանի Հանրապետության մեջ պետական դպրոցը օտար դպրոց է, օտար լեզվով դասավանդվող կառույց է։ Այսինքն մենք ինքներս այլասերում ենք կամ այլափոխում ենք մեր կերպարը։ Քիչ առաջ պարոն Մեսրոպյանը շատ գեղեցիկ բնութագրեց երկու հրաշալի, թե պարոն Խզմալյան, թե պարոն Մեսրոպյանը հրաշալի քաղաքական վերլուծության ենթարկեցին այս ամենը։ Ինչն է լեզուն, մեր մտածելակերպը, քաչազնուն ու խոսքը, սա է։ Մտածելակերպ նշանակում է քո ինքնությունդ, ինչպես ես դու ինքդ քեզ ձևավորում։ Լեզուն վերջապես միայն հնչյունների արտաբերում չէ, քիչ առաջ երբ Կաբալան նշեց, լեզվի մեջ յուրաքանչյուր բառը իր զորությունը ուներ։ Ամենապարզբան, կախարդանքի բառը բանալին ինչպես էր՝ ագրակադաբրա, եւ դու հայտնվում էիր մոգական այդ ազդեցության տակ։ Ուրեմն ամեն մեկ բառը իր մեջ զորություն ունի։ Երբ դու քո էությանդ մեջ աղավաղում ես քո իսկ ուժը հանդիսացող բառերը, դու աղավաղում ես քո ներաշխարը, դու խախտում ես ամբողջ գենետիկ կառուցվածքի ներդաշնակությունը։ Սա նման է, գիտեք ինչի, երբ գեն տեխնիկով խաղում են բույսերի գենետիկայի հետ, հետո մարդուն մատուցելուց հետո դա ուռուցք է առաջացնում։ Ուրեմն չի կարելի խախտել մարդու ներաշխարին համապատասխան լեզվամտածելակերպը, լեզուն, խոսքը, բառը, որ արտաբերում է իր ամբողջ զգացումը։ Բառ միայն բառ չի նշանակում, դա ամեն ինչն է մարդու ներաշխարի։ Մենք խախտում ենք այդ ձև համակարգը մեր ազգային։ Չի կարելի այդպես անել։ Քաղաքականությունը թող մնա իր տեղում, բայց մենք պարտավոր ենք ազգային, մեր ազգին համապատասխան քաղաքական ծրագիր մշակենք։ Ինչ ենք ուզում մենք վաղը ունենալ, որպեսզի դրա համապատասխան այսօր արդեն իսկ կարողանանք դրա կաղապարները պատրաստել, որպեսի վաղվա կերպարը ունենա այն կաղապարը, որի նախագիծը, քաղաքական ծրագիրը մենք արդեն կերտում ենք։ Այսօրվա այս անորոշությունը նրանից է, որ երեք մենք չունեցանք մեր մշակված ազգային ծրագիրը, ինչպես պիտի հրյաներ ասեին, չունեցանք մեր Թորան և մեր Թալմուդները, որով կարողանայինք մեր ժողովրդին ձևավորել որպես այդպիսին, ազգային կերպարի մեջ պահելով նրան։ Ես մի բան եմ ուզում ավելացնել։ Կառավարման մեջ հետևյալ մի միտք կա, որ որոշումների համար պետք է անձնավորված պատասխանել, եւ կա այդպիսի մի արտահայտություն. յուրաքանչյուր սխալ ունի անուն, ազգանուն։ Հիմա մեզ մոտ այսպես կոչված կրթական բարեփոխումները սկսեցին 90-ականների կեսերին, եւ տխրահրճակ Սերգո Երիցյանը սկսեց այդ ամեն ինչը։ Հիմա նայեք, բոլոր մարդիկ, որոնք այս 15 տարի ուղղակի էքսպերիմենտ էին անում մեր կրթության վրա, սկսած Սերգո Երիցյանից և հույսով եմ այս վերջին նախարարով, սկսեք 91 թվականից, կարող ենք 91-ից, ես ուզում եմ ասել, ինչ է կատարվում, ոչ մի մարդ, ոչ մի այն պատասխանատվություն չի կրել, այլ շարունակում է մի պաշտոնից անցնել մյուս պաշտոնը, իսկ դա գիտեք ինչ է, դա նշանակում է, որ մենք այլասերում ենք իշխանություն հասկացողությունը, իսկ այլասերված վիճակում իշխանությունը ցանկացածին է պատրաստ, անկախ նրանից նա գիտակցում է թե չէ, ոնց ասես պարոն Խզմալյանը, ստեղ քաղաքական խաղ է եւ այլն, ամեն ինչի իրանք պատրաստ են։ Կներես Հարության, իզուր չէ, որ հենց նույն տխրահարճակ Սերգո ջանի անունը միաձուլվեց Արցախի հարցում դավաճանության գաղափարի հետ, այստեղ զավեշտական եւ կաբալիստական կապ կա։ Եվ ես ուզում եմ վերջացնեմ իմ միտքս, բոլոր դեպքերում ես կարծում եմ, որ մեզ մոտ մի նաեւ քաղաքացիական նախաձեռնություն պետք է լինի, անկախության ժամանակահատվածում բոլոր այն պաշտոնյաների, որոնք տապալել են իրենց ոլորտը այս կամ այն փուլում, ուղղակի հրապարակային պատասխանատվության կանչվեն, եւ իրանք թող փորձ անեն գրավոր, բանավոր եթերով փորձեն
բացադրեն իրանց սխալը, միգուցե իրանք ինչ որ հարցերում մեզ կհամոզեն, թե չէ գիտեք ինչ, անպատժելիությունը շատ ավելի վատ երևույթ է, քան թե անգամ լեզուն փոխելը, որտեղ անպատժելիությունը խանձում է ամեն ինչ, քոքից մինչև վերջի տերևը, մենք այդ ճանապարհը պետքա ուղակի կտրուկ կանգնեցնենք. Մենք դա թույլ չենք տա, ճիշտ այնպես, ինչպես թույլ չենք տա հանձնել ազատագրված տարածքները։ Լեզուն մեր ազատության տարածքն է, մեր ներքին ազատության, այդպես որ ոչ մի սակարկում այստեղ լինել չի կարող։ Ազգերի մոտ կան հարցեր, որոնց եթե դու կպնում ես, ալիքները գնում են դեպի ապագա դարեր շարունակ, խնդիրը կայանում է նրանում, որ տվյալ դեպքում լեզվի հարցը, և ես համաձայն եմ պարոն Խզմալյանի հետ, ազատագրված տարածքների հարցը, և ես տեղ համաձայն